Hey, you lem nai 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 Ham bar tumel shat mode Bulbulem nai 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 Me jump hey Սովորաբար համբարձումը որբեստոն կատարում էին մայիսի վերջի օրերին։ Նախ առաջի հերթի աղջիկներով, Էմա ջան, մի մոռացի, առանձին աղջիկներով մենք գիշերը փարճի մեջ կլսնեինք այդ բաները, մեր 7 աղբյուրի ջուր կբերեինք գողմը, որ տղեկը չտեսնեին, տղեկն էլ գնգնեին մեր դեպից, 7 ծաղկից ծաղկեինք, քաղում լսմգը չիվոտ կար մեր ձերկերին, պտի չիվոտ ունենայինք, որ եթե հանգարս մեկն ու մեկը պտի վերջում կար ամենա ուժեղ աղջիկը, որնոր վաղ չունիր, որնոր աղ չունիր տղեկից ու ուժեղ էր, ճիբոտով պտի կանգնիր վերջում, գար որ հանգարս տղեկը, եթե գային, ինքը ճիբոտը հարեր, խպես ճիբոտով, որ չթողնիր, որ թե մենք ուժ կեստանք։ Կեստայինք 7 աղբյուրի ջուրը կբերեինք, փարճի մեջը կլսնեինք մեր, մեկը բուլավկա կդներ, մեկը զաչոսկա կդներ, մեկը հլունգը կծեր, մեկը կոճակ կդներ, մադանի կծեր, այդ փարճը կտանեինք, դնեինք այդ 7 աղբյուրիներից մեկի բանը, մեջը, գրի մեջը, ու կսպասեինք նստած աղջիկներով, որ պահակը նստեինք, որպեսզի տղեկը չգային մեր ծաղիկներն ու ծաղկեփունջն էլ այդ կժի բերնին կդնեինք, որ չերևար, որ տղեկը չգային հանեին, կհավանկենենք, վիճակը կհանեինք, հետո կհավաքվեինք, այդ բանը վիճակը սխալ է ասում, հետո ենք հանում, հետո կհանեն, հետո այդ ժամանակ այդ ամբողջ գիշերը կմնայինք մեկի տունը, թանտանակը գործեինք, դնեինք գլխներուս, հետո նոր հարս ու փեսան կդրեինք, սիզախոդով լիզունը կդրեինք, որ այդ հարսը չխոսիր, հարսի շորերը հակած, եթե տղա չկար, ուրեմն մեր աղջիկներից մեկը տղու շորերը կհակնիր, կանգնիր կփեսա, լուսինը պետք է ընկնիր փարճի բերնին վրեն, ու կթողնեինք ասաղ գիշեր, մենք կնստեինք, կսկսեինք նուխ, հեկյատ պատմել, երկել, ուրախանալ, իսկ այդ գուժը դրած էր հայատը։ Չի, տունն էր դրած, տունը չէ, բան էր, տենց տարածքեր, որ պետի… Բան էլի, աղլի նման տեղ էր էլի։ Աղլ, ինչ։ Աղլը որտեղ ոչ խար բան նես են անում, բաց տարածքեր։ Բաց տարածություն է։ Այսինքն բաց երկնքի տակ։ Հա, բաց երկնքի տակ ու պահակ կնստեինք, որ հանգարս տղեկը չգային, փարճը կողնային։ Ու առավոտը նոր, երբ որ կլուսանար արդեն, առավոտը նոր աղջիկները, տարիկով մեծ աղջիկները, կանայք հարսները, Էդի մնում էր այդ տունը, սրանք գնում էին արդեն հարսին վերցրած փեսայի հետ, գնում էին տները ու երկելով ման էին գալիս։ Փարճը մնար այդ տեղ տունը, մենք կգնենք էլի նորից տները, երկելով հարսնե հետներս, թեսնե հետներս, ճանգյուր ծաղը երկեր, օրինակը երկենք ասենք, գովեն, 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 ճան, վիճակ, ճան, ճան, մեր կարենին մեզ գովենք, ճան, ծաղիկ, ճան, ճան, հետո ինչ կերկեինք, կարենը նստե ծարի տակ, ճան, վիճակ, ճան, ճան, սիրածին առեթե վիտակ, ճան, ծաղիկ, ճան, ճան, կովերկելով ամեկի երեխի անունը սելով, որ հարցնենք թե տղու դանուն ինչ է, առաջնեկի անուն ինչ է, կամ տղու անուն ինչ է, իրանք անունը կսեն, ասենք Սակո, ենգեկը երկենք, գովեմ, գովեմ, ում գովեմ, ճան, ծաղիկ, ճան, ճան, գովեմ, գովեմ, մենք գովենք, ճան, վիճակ, ճան, ճան, Սակոն նստե ծարի տակ, ճան, վիճակ, ճան, ճան, սիրածին առեթե վիտակ, ճան, վիճակ, ճան, ճան, այդպես ամբողջ էլի գյուղի երեսը ման գալով, հավակելով մտերկը, գուկային կետ նույն տունը, ուրդեղ որ փարճն էր։ Հիմա այդ տանտին ու պատրաստում էր բոլոր տեսակի այդ բերազներից, իսկ աղջիկները շուրջ
բան էին անում, շուշ պարգը բռնեինք, այդ վախտել էլի, հենց այդ աղլի մեջը, վաստ արածության մեջը, հարս, աղջիկ, թեգուզ մեծքին, պարբաշի կեղնիր, պարգը բռնեին, ուգը երկեին, հենց այդ վախտն էլ, ատեղ տղա աղջիկ, իրար գտեսնեին, գսիրեին, գսիրահարվեին, թակունը, որ աղջիկը երկե, որը լավ ձեն ունի, որը սիրուն է, որը հաջելի աղջիկ է, այդ վաղ ժամանակ է, կլոր պարի ժամանակը, մանիների ժամանակը, տղեքն էլ կբռնեին, կլոր պար, աղջիկներն առանձին կբռնեին, տղեքը առանձին կբռնեին, ու իրար հետ մանիներով կկռվեին. Իհարկե միշտ էլ վերջում աղջիկները կհաղթեին։ Վերջացնելուց հետո էլ կնստեինք արդեն վիճակը հանելու։ Փոքր երեխեն ձեռը մտներ այդ թարճի մեջը կհաներ ու կսեր… Չէ, այդտեղ կողքից հուշողները ասում են, ինչ անի սրատերը, ինչ ճակատագիր կունենա։ Ինչ ճակատագիր կունենա, ինչ կենի ու կկարտային, այդտեղ կար ինչ-որ հադուկ բախտակ գուշագություն էր, թե ինչ էր, չեմ հիշի այդ կան։ Կարտային գոր այդ աղջիկը ինչ կեղնի, կամ այդ տղեն ինչ կեղնի, ինչ կդառնա, կոնկրետ կարտացել են։ Այս էր հին գիրկ էր, կկարտային։ Չէ։ Հա, ես հիշեմ գրկով եմ, ես գրկով եղել եմ, մեզի գրկով են կարտացը։ Այսինքն հանել են որևէ մեկի քծաձիրը։ Քծաձիրը ու այդ քծաձիրի համար հատուկ այդ ինչ-որ տեղ բանաստեղծություն է, թե բախտագուշագություն էր, էլի բախտ գրած էր, տեսենք այնպեսի բաներ գրած, որ ինչ-որ համապատասխաներ գետ մարդու էությանը։ Վիճակահանությունը կգրեին թղթերի վրա ու կլսնեին փոքր արգղի մեջ։ Հարսը, անլեզու հարսը այն բանը գհաներ, պեսեն էլ վիճակը գհաներ, թե ում ինչ բախտ է վիճակված։ Հետո էլ այդ պրձախ, այդ վերջանարգը վիճակահանությունը, այդտեղ տղեք նո աղջիկներն իրար արդեն աշկով ունկով կսիրահարվեին ու կնստեինք արդեն կերուխումի, կուտեինք, խմեինք, երկեինք, նորից էլի երկու պարը, հետո էլ արդեն կցրվեինք տները, Իմ մեր հետևից բաբաս ու մամաս կուկային ասենք։ Իմ հետևից էլ Մաքսիմը կատարած։ Ախպերս կուկած չէ տոնի։ Չէ պտի իմ քուրս վիճախաղ։ Հեկավ, ճղայնացավ ես էլ, նացելով եկա տուն մեր սելա։ Քայիշ կեղնի որ խաղա, այդ որ մեջ իշ կա, այ բալա, սաղ աղջիկները կխաղան, էլի, թողինն է խաղա։ Չէ տոնի։ Չէ իմ քուրս չի պտի խաղա։ Այդպես հիշեցի, երբ որ գնացել ենք յոթ աղբորից ջուր բերելու, տղեկը հարձակվել են մեր վրա, ես ծեծել եմ տղեկին, ես ուժեղ էի մեր այդ աղջիկների մեջ, ուժեղը ես էի, ինձ կկանցնեին էին վերջով, ծես կրտեի տղեկին, ծեծել եմ, լավ գոդիով, գայշով լավ ծես կրտել եմ, չեմ թողը, որ իրանք մոդենան բաներն են, գողնան, կտոց ենք անձրե գալխաներին, թրիկը տանող կտոց, որ… Այդ կտոցը որ դու ճարիք անձրեք։ Մեր պաբաս ունիր կտոց։ Գիտեմ, բայց այդ պահին, ոչ։ Այդ տեգուկային հասնեինք, ես ինչ գիտեմ, որի տունը կտոց չկար։ Բոր գերի։